Ողջույն բոլորին, ես այսօր մեծ ոգևորությամբ ուզում եմ կիսվել իմ այն առաջնային նպատակին, որին ես հասա, ես արդեն անհատ ձեռնարկատեր եմ, ահա, եվս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ ես համագործակցում եմ ռուսական Faberlic ընկերության հետ, և այս աստիճանին ես հասել եմ հենց այս ֆիրմայի շնորհիվ, ես այս տեսանյութը նկարահանում եմ նրանց համար, ովքեր մտածում են, թե Faberlic ընկերության հետ համագործակցելը ուղղակի խաբեություն է կամ կեղծիք է, աղջիկներ ջան, ես ասեմ, ընդամենը մի քանի ամսվա ընթացքում և խելացի աշխատանքի ընթացքում ես հասա այս աստիճանին, սա դեր սկիզբն է ինձ համար, իհարկե սրանից է բացվում նոր փուլերը, նոր հաջողությունները, ուղղակի ուզում եմ բոլորիդ, աղջիկներ ջան, շեշտել, բոլորիդ հորդորել, որ ունեցեք նպատակ, և անդավաճան եղեք ձեր նպատակին, որովհետև բոլոր երազանքները կատարվում են միայն այն դեպքում, երբ երազանքը ձեր համար դառնում է նպատակ։ Հաջողություն բոլորին։